ցանային երևույթներ, չորհաց, բարձր ջերմություն։ Սրանք բոլորը օդային ճանապարհով փոխանցվող սուր վիրուսային և խիստ բարձր վարակելիություն ունեցող կարմրուկի ախտանշաններն են։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը ամսվա սկզբում հայտնեց, որ հանրապետությունում արձանագրվել է լաբորատոր հաստատված կարմրուկի 11 դեպք, նշելով, որ բոլոր հիվանդները հոսպիտալացված են։ Մասնագետները նրանց վիճակը գնահատում են միջին ծանրության։ Նախարարությունից հայտնում էին նաև, որ միջոցառումներ են իրականացվում հիվանդների վարակի աղբյուրը հայտնաբերելու և վիրուսի հետագա տարածումը կանխարգելելու նպատակով։ Արդեն մարտի 6-ի դրությամբ կարմրուկի լաբորատոր հաստատված դեպքերի թիվը հասել է 20-ի, հոսպիտալացված է 18 քաղաքացի, մեկը դուրս է գրվել։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի իմունականխարգելման և կառավարելի վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության բաժնի պետ Սվետլանա Գրիգորյանը ասել էր, որ վերջին վարակվածության դեպքերը բերվել են արտերկրից, վարակվել են չպատվաստված անձինք։ Հայաստանը 2007 թվականից համարվում է կարմրուկը հաղթահարած երկիր, այսինքն Հայաստանի Հանրապետությունում տեղական դեպքեր չեն գրանցվում մեր պատվաստումներում ընդգրկվածության բարձր ցուցանիշների շնորհիվ, սակայն այն 100% չէ, երբ չպատվաստված անձը գնում է արտերկիր հանգստանալու կամ այլ նպատակով, վարակվում գալիս է և այստեղ նաև տարածում չպատվաստված անձանց շրջանում, նշել էր Գրիգորյանը։ Թե որ երկրից է համաճարակը ներթափանցել Հայաստանի Հանրապետություն, պարզ չէ, այս պահին հիվանդությունը հիմնականում տարածված է երեխաների շրջանում, սակայն վարակվածների մեջ կան նաև մեծահասակներ, թիրախում հիմնականում չպատվաստված կամ թերի պատվաստված անձինք են։ Կարմրուկով վարակման դեպքերի կտրուկ աճով պայմանավորված առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը հանդես է եկել մամուլի ասուլիսով, որի ընթացքում տեղեկացրել է, որ Հայաստանում կարմրուկով հոսպիտալացված հիվանդներից 15-ը երեխաներ են, 5-ը մեծահասակներ։ Նախարարի խոսքով շատ կարևոր է, որ հանրությունը տեղեկանա կարմրուկի ախտանշանների մասին և դրանց ի հայտ գալուց անմիջապես հետո դիմի բժշկի։ Մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ կարմրուկի առաջին դեպքը Հայաստանը ներթափանցել արտերկրից, հիվանդը եղել է երեխա, որից հետո վարակվել են նաև այլ անձինք, ասել է նախարարը։ Ավանեսյանի խոսքով իր գլխավորությամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որը իրականացնում է վարակիչ հիվանդությունների հակաստման պլանով նախատեսված միջոցառումներ։ Այդ ֆոնին որոշակի փոփոխություններ են իրականացվում նաև ազգային օրացույցով սահմանված պատվաստումներն ակտիվացնելու համար։ Շատ կարևոր է կարմրուկի վաղ հայտնաբերումը, կոնտակտների շրջանակի հստակ պարզաբանումը և 72 ժամվա ընթացքում կոնտակտավորների կանխարգելիչ պատվաստումը, նրանց մեկուսացումը, նշել է Ավանեսյանը։ Առողջապահության նախարարությունից նշում են, կարմրուկը կանխարգելելու լավագույն տարբերակը հիվանդության դեմ պատվաստվելն է։ Հայաստանում հանրության մոտ 95%-ը պատվաստված է կարմրուկի դեմ, և միայն 5%-ն է, որ պաշտպանված չէ այդ վարակից, լրագրողների հետ հրավիրված ասուլիսում հայտարարեց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նրա խոսքով կարմրուկի դեմ 2 դեղաչափով պատվաստված լինելու դեպքում վարակվելը բացառվում է։ Այս պահին մենք աշխատանքներ ենք տանում մեր պոլիկլինիկաների հետ, վերհանելու կարմրուկի դեմ պատվաստումները բաց թողած բնակչության ցուցակները, նրանց հետ անհատապես աշխատանքներ տանելու համար, որպեսզի նրանք ևս պատվաստվեն և կանխեն վարակի տարածումը, իր խոսքում նշեց Ավանեսյանը։ Նա ընդգծեց, որ ռիսկի խմբում են հատկապես մինչև 1 տարեկան երեխաները, որոնց չեն կարող պատվաստել։ Ավանեսյանը շեշտեց, որ այս պահին համավարակի կամ համաճարակի մասին խոսք չկա և նման սցենարներ հորիզոնում չեն երևում։ Հրավիրված ասուլիսի ընթացքում առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տնօրենի տեղակալ Գայանե Սահակյանը մատնանշեց 2 վտանգ, որը սպառնում է կարմրուկի դեպքում։ Համաճարակաբանական տեսակետից 2 կարևոր բան շեշտեմ։ Կարմրուկի վիրուսը երբեք օրգանիզմից դուրս չի գալիս, նա մնում է ամբողջ կյանքի ընթացքում։ Սրա վտանգավորությունն ինչու՞ն է։ Եթե նպաստող որոշակի հանգամանքներ են առաջանում, վիրուսը կարող է ակտիվանալ։ Այս դեպքում առաջանում է ուղեղի թաղանթի բորբոքում։ Վտանգավորությունը դրա հետ է կապված, որը գրեթե 100% մահվան ելք է առաջացնում։ Երկրորդ վատ հանգամանքը հետևյալն է. Եթե կարմրուկի վիրուսով մարդը վարակվում է, առաջանում է իմուն համակարգի հիշողության կորուստ։ Սա ինչ է նշանակում, որ եթե երեխան ենթադրենք բոլոր հիվանդությունների դեմ պատվաստվել է կամ տարբեր հիվանդություններով հիվանդացել է և արդյունքում առաջացել է իմուն հիշողություն, կարմրուկի վիրուսով հիվանդանալուց հետո օրգանիզմը այլևս չի հիշում, և օրգանիզմը դառնում է խոցելի ցանկացած այսպես կոչված անշարժ հիվանդություն։
ընդունելի նկատմամբ։ Այդ պրոցեսը տևում է 3 տարի, որպեսզի իմունհամակարգը կրկին վերականգնվի։ Այս երկու փաստը շատ կարևոր են, ասաց Գայանե Սահակյանը։ Մասնագետը հստակեցրեց, որ ինքը չի ասում, թե նորից պետք է պատվաստվել։ 3 տարի հետո իմունհամակարգը գտնում է իր հիշողությունը։ Այդ 3 տարում, սակայն, պետք է չափազանց զգույշ լինել։ Հիշեցնենք, որ Հայաստանում կարմրուկի վերջին բռնկումը եղել է 2006-ից 2007 թվականներին։ Կարմրուկի կանխարգելման ամենագործուն միջոցը երկու դեղաչափով պատվաստումն է։ Առաջին դեղաչափը 1 տարեկանում, երկրորդը 4 տարեկանից սկսած մինչև 6 տարեկանը։ 4 տարեկանը լրացած երեխաների ծնողները կարող են չհապաղել, դիմել պոլիկլինիկա և պատվաստել երեխաներին։ Երկու դեղաչափով պատվաստված լինելու պարագայում վարակման հավանականությունը գրեթե բացառվում է։ Առողջապահության նախարարությունը պատվաստման տարիքի երեխաներ ունեցող ծնողներին կոչ է անում պատվաստել երեխաներին, ընտանիքի մյուս անդամներին պաշտպանելու համար։ Մինչև 1 տարեկան երեխաների ծնողներին խորհուրդ է տրվում խուսափել մարդաշատ վայրերից և միջոցառումներից։ Սոնա Հաբեթնակյան, Բաց TV։